Մոլորակը գնացել է Հարությունյանների ընտանիքի ճակատագրի հետքերով, երեխաներին տեղափոխել են մանկատուն, առաջին քայլը բժշկական հետազոտությունն է, ինչ է սպասվում ընտանիքին։ 8-ամյա Ալիկի ծննդյան օրը անակնկալ կրթության ազգային ինստիտուտի կողմից, նրա տեսողական խնդիրները այլևս չեն խանգարի կրթություն ստանալ, անհրաժեշտ նյութեր, նաև համապատասխան մասնագետի օգնություն, երազանքներն իրականանում են։ Փլուզում Շաումյան համայնքում տանտանիքի մի մասը գետնին է հավասարվել, տուժածներ չկան, բայց կլինեն, եթե բնակության նոր վայր չգտնի ընտանիքը։ Օրվա մշակութային հնչյունները հովեր պետական կամերային երգչախմբի և ջազային եռյակի մասնակցությամբ, լորեցի հանդիսատեսը տպավորված է, և էլեկտրոնային տիրույթից անվտանգ օգտվելու միջոցներ, արդյոք պաշտպանված են երեխաները, քննարկում մոլորակի տաղավարում։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես մոլորակը գնացել է Հարությունյանների ընտանիքի ճակատագրի հետքերով, երեխաներին տեղափոխել են մանկատուն, առաջին քայլը բժշկական հետազոտությունն է։ Փոքրիկներին տեսակցելու է գնացել Գոհար Մովսիսյանը։ Նախորդ շաբաթ մոլորակների հետվականի շրջանակում անդրադարձանք Փամբակ գյուղում բնակվող մի ընտանիքի պատմության, որ ծայրահեղ պայմաններում էր ապրում։ Կիսակառույց շինությունը, որտեղ ապաստան էին գտել Հարությունյանները, զուրկ է սանիտարահիգենիկ ամենատարական պայմաններից, իսկ ընտանիքը կիլոմետրերով հեռու կենցաղավարության հմտություններից։ Այս պայմաններում էին մեծանում 4 անչափահաս երեխաներ, երեխաներից մեկն էլ մի քանի ամսական հասակում էր մահացել։ Այժմ ծնողները սպասում են 5-րդ ցավակի լույս աշխարհ գալուն։ Մեր նկարահանող խմբի ֆիքսած կադրերը որքան տպավորիչ, նույնքան էլ մտահոգիչ էին։ Իրավասում Արմինները գործի անցան, պետք էր արագ գործել, քանի որ նման պայմաններում վտանգված էր ոչ միայն երեխաների ապագան, այլև ներկան։ Պատասխանը չուշացավ համապատասխան կառույցների միջնորդությամբ ու ծնողների համաձայնությամբ 3 երեխաներն արդեն Վանաձորի մանկատանն են։ Այստեղ նրան ցուցաբերվում է անհրաժեշտ խնամք։ Մանկատուն մեռայցի պահին երեխաները բժշկական զննության էին ենթարկվում պարզելու առկա հիվանդությունների հավանականությունը։ Փոքրիկները բազմակողմանի խնամքի կարիք ունեն, նրանց մոտ զարգացած չի խոսքը, չունեն շփման ունակություն և ինքնուրույնություն։ Վանաձորի մանկատանը վստահեցնում են կենցաղային պայմաններ ապահովելու ցած երեխաների հետ տարբեր մասնագետներ են աշխատում։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը միջնորդություն է ներկայացրել, որպեսզի Վանաձորի մանկատուն տեղափոխվի նաև ավագ դուստրը Մոնիկա Հարությունյանը, ով արդեն 4 ամիս է տատիկի հետ է բնակվում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Փլուզում է տեղի ունեցել Շահումյան համայնքում, տուժածներ չկան, բայց կլինեն, եթե ընտանիքը բնակության նոր վայր չգտնի։ Մանրամասները ռեպորտաժում։ Լոռու մարզի Շահումյան համայնքի բնակիչ Օֆելիա Աղբալյանի 6 հոգանոց ընտանիքը արդեն 1 տասնամյակ է ապրում է վախը սրտում։ Առանձնատունը, որտեղ ապրում են, վթարայնության 4-րդ աստիճան ունի, ասել է, թե պիտանի չէ բնակության համար։ Ընտանիքը, սակայն, ապրելու այլ տեղ չունենալով շարունակում է բնակվել վտանգաշատ տանը։ Փլուզումները Աղբալյանների համար նորություն չեն։ Վերջին անգամ այսօր ձյանծանրությունից փլվել է տան տանիքի հյուրասենյակի և ննջասենյակի հատվածը, ընդհանուր առմամբ 100 քառակուսի մետրից վնասվել է կեսից ավելին։ Դեպքի պահին տիկին Օֆելիան տանը միայնակ է եղել։ Թփոցը լսեցինք, դուս եկանք, տեսանք քրիսին ստացա։ Հարևանը աղջիկը հասնեց, կանչեց, թե ասում է, Օֆելիա տածը ծերտան քրիսին ստեց, տունը փլվում է։ Դու մտածա տանը ոչ մի բան, ասենք պատերը դեր ունեցել խախոտա պատերը։ Դուս եկա, տեսա քրիսին ստել։ Երկուսից բալիների քրիսը, մի քիչ քոխնու քրիսը։ Ահազանգի հիման վրա դեպքի վայրեն ժամանել Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի փրկարարները կատարել անհրաժեշտ միջամտություններ։ Խնդրի մասին տեղեկացվել են նաև Շահումյանի համայնքապետարանն ու Լոռու մարզպետարանը, կազմվել է արձանագրություն։ 2007 թվականից ընտանիքն ընդգրկված է զոհված ինծառայողների բնակապահովման հերթացուցակում, տարիներն անցնում են, բայց հերթն այդպես էլ չի հասնում։ Իսկ նման պայմաններում 4 երեխա պահելը տիկին Մարիամի համար պարզապես անընդունելի է։ Այս արանք օգոստոս ամսից 3 անգամ, 4 անգամ պաշտպանության նախարարություն եմ գնացել։ Այնտեղ էլ նույնիսկ վարչապետին նամակ եմ ուղարկել, պատասխան եկել է, որ հերթի մեջ ենք։ Մի խոսքով տեսանք, որ հերթը շատ ուշահլա դեռ, բայց դե մի վիճակ ընենցա,
դեպքնելուց մի հետ առնում։ Աղբալյանները Շահումյանում հաստատվել են 88 թվականից հետո, երբ Կիրով ապադի իրենց տունը փոխանակեցին ադրբեջանցիների հետ։ Ասում են, դեռ այն ժամանակվանից տան պատերին ճաքեր կային, ժամանակի ընթացքում դրանք ավելի են խորացել, երբեմն էլ պատերը սկսել են փլուզվել։ Բազմիցս նախքան այս դեպքն է այցելել ենք այս տունը, տեսել ենք, որ վթարային է, շատ ամեն րոպե հնարավոր է փլուզում, որովհետև պատերը ճաքած են, նույնիսկ հետևի պատը ինչ-որ չափով մոտ 2 քառակուսի մետր փլված է կեսը, մի շարի քարերը, տանիքը լրիվ անմխիթար վիճակում է, փթած են տախտակները, իսկ պատերն էլ, քանի որ գոտի չկա, շատ հնարավոր է, որ ամեն մի ցնցումից կամ ամեն մի սողանքից փլվեն։ Շահումյանի համայնքապետարանը միջնորդություն է ներկայացրել Լոռու մարզպետին, հարցը իրավասու ատյաններում բարձրաձայնելու ու շուտապույտ լուծում գտնելու ակնկալիքով։ Մինչ պատկան մարմինները կքննարկեն ընտանիքի բնակապահովման խնդիրը, աղբալյանները քննարկում են, որտեղ գիշերել առաջիկայում, որպեսզի խուսափեն վերահասաղետից։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, համացանցը 21-րդ տարի չարիքն ու բարիքն է, արդյոք մեր փոքրիկները պաշտպանված են համացանցի հնարավոր վտանգներից։ Այս մասին խոսելու եմ Մարգարիտա Կոցինյանի հետ, Մարգարիտա ողջույն։ Եվ նախ հասկանանք, ինչ միջոցներ են ձեռնարկվում Հայաստանում, որպեսզի երեխաները խուսափեն հնարավոր վտանգներից համացանցի։ Ինչ կասես։ Երեխաների առցանց անվտանգության և պաշտպանության համար նախաձեռնվել է հանդիպում Կասպերսկի լաբորատորիաների տվյալաշրջանային ներկայացուցիչների, ինչպես նաև ՄԻՊ-ի և Գիտության և Գիտության նախարարի հետ։ Ընթացքում քննարկվել են երեխաների և ծնողների անվտանգության հարցերը առցանց, ինչպես նաև հարց է բարձրացվել ուսուցիչներին վերապատրաստել նման թեմատիկայով։ Պայմանավորվածություն է ձեռք բերել նաև Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներին արտոնյալ պայմաններով գիտաժողով կազմակերպելու համար։ Շատ բարի, եւ գիտեմ, որ այս թեմայի հետ կապված հարցումներ է սարել ծնողների հետ, մայրիկների հետ, այսպես ինչ են ասում, ինչ են կարծում նրանք, արդյոք իրենց երեխաները պաշտպանված են համացանցից, կամ ինչ միջոցներ են ձեռնարկում, որպեսզի պաշտպանված լինեն։ Շատ լավ, մինչ անցնելը այս հարցման արդյունքներին, կարծում եմ մի փոքր տեղեկատվություն պետք է տալ նաեւ UNICEF-ի վիճակագրության մասին։ Մենք ուսումնասիրություն ենք կատարել նաեւ այս ուղղությամբ, ավելի ապահով համացանց վերնագրով է այս ամենը իրականացվել։ Պարզվում է, որ համացանցային օգտատերերի 1/3-ը երեխաներ են։ Պատկերացրեք, որքան ռիսկային է նրանց առկայությունը համացանցում առհասարակ, եւ մինչեւ 18 տարեկան երեխաների 80%-ը վտանգված է առցանց բռնության ենթարկվելու։ Ինչպեսին կարող է լինել առցանց բռնությունը։ Կարող է լինել տարբեր ձևերով՝ լայֆ-սեռական բնույթի հոլովակներ, տարբեր նյութեր հրապարակել, կիսվել եւ այլն։ Կարող է լինել վերավորանք, սպառնալիք և ինչպես նաև հետապնդում ցավոք սրտի։ Պետք է քայլեր ձեռնարկել և այս կան նախաձեռնություններ, որոնք մեզ կօգնեն այս հարցում, և ես թույլ տվեք կարդալ անունները, և ծնողներ, խնդրում եմ ուշադիր եղեք, կարող եք պարզապես համացանցում այս ծրագրերի մասին կարդալ և արդեն իմանալ, թե ինչ միջոցներ կիրառել։ Child Helpline International-ը ամենակարևոր ծրագրերից մեկն է, որ իրականացվում է առհասարակ համաշխարհային պրակտիկայի մեջ, Global Kids Online-ը, In Hope-ը, Reply for All-ը և We Protect Global Aliens ծրագիրը, որը օգնում է ծնողներին ծանոթանալ համարցանցի ռիսկերի հետ և երեխաներին պաշտպանելու միջոցներ ձեռնարկել։ Ինչ վերաբերում է մեր հարցմանը, մայրիկների 22%-ը գտնվում է, որ երեխաներին ընդհանրապես կառավարել պետք չէ։ Երեխաները հասունացող անձինք են, նոր ձևավորվող, և նրանք շատ լավ գիտեն ինչ է պետք անել, համաձայն չեմ։ 36%-ը միայն ծնողների առկայությամբ կարող է օգտվել համացանցից, այսինքն մայրիկները, հայրիկները ըստ երևույթին ամեն ինչ գրանցում են իրենց հեռախոսներով, պլանշետներով, համակարգիչներով գաղտնաբար ունեն, և երեխաները միայն իրենց ներկայությամբ կարողանան օգտվել համացանցից։ Սա ռիսկերը չի նվազեցնում, որովհետև երեխան միայն տանը չէ, որ համացանցից օգտվում է, և 42%-ը օգտվում է parental control ծրագրից, բոլորի համակարգիչներում այս ծրագիրն առկա է, և մենք հնարավորություն ունենք հիմա ձեզ ցույց տալու, թե ինչպես պետք է այդ ամենը իրականացվի։ Բոլորի համակարգիչների ձախ հատվածում ներքևի անկյունում կա պուսկ մեկնարկի կոճակը, այդտեղից սխմում եք panel управления կամ control panel, հետո պետք է սխմեք parental control, ընդհանուր բոլոր այդ նշանների մեջ շատ հստակ գրված է parental control։ Պետք է նոր գաղտնաբար դնել, հաստատել գաղտնաբարը, սեղմել OK կոճակին։
Այս երեք տարական պրիմիտիվ քայլերի շնորհիվ դուք կարողանաք որևէ կերպ նվազեցնել երեխաներում երեխաների առցանց անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Եվ մասնավորապես ինչ է տալիս հետաքրքիր այդ միջոցը։ Կարողանում եք արգելափակել մի շարք կայքերի մուտքը, որը ամենակարևորն է։ Եվ ոչ միայն սեռական բնույթի, բռնության, այսօր բռնության կադրերը ամենուրեն եւ երեխան գիտենք որ շատ պրոպագանդվում է ինչու ոչ թմրադեղերը, բռնությունը ու տարբեր վատ բաներ, որ երեխան դրանից անմիջապես ոգևորվում է, իրեն հետաքրքրող թեմաներին փորձում է անպայման ծանոթանալ։ Ծնողները կարողանում են արգելափակել այս կայքերը, այսինքն ոչ բոլորը, որովհետև գիտենք կան ծրագրեր, որոնք օգնում են մեզ իհարկե արգելափակել, բայց մեր երկրում օրինակ դա արգելված թեմա չէ, ինչպես ասենք կարող է լինել Ռուսաստանի Դաշնությունում։ Շատ բարի, եւ հետաքրքիր է մասնակիցներ այս կոնկրետ համացանցի, համացանցով ապրող մարդիկ եւ մայրիկների ակում եւ այլն այդ մարդիկ ինչ են ասում ասել։ Այո, մենք զրուցել ենք մայրիկների ակումբի ամենահայտ Հայաստանի երևի թե ամենահայտնի մայրիկներ Մերի Ներսիսյանը, նրա հետ նրա կարծիքն ենք հարցրել, ինչպես նաեւ Մեդիամաքսի գլխավոր խմբագրի հետ որպես հայր, գտանք որ շատ ճիշտ կլինի նաեւ հայրիկների կարծիքը հարցնել, ինչպես նաեւ խնդրել ենք պարոն Սամվել Մարտիրոսյանին, կարծում եմ նրա ներկայ նելու կարիք բնավ չկա, նրանից ենք խորհրդարցրել, որտեղից կարելի է հայ մայրիկների, հայ հայրիկների համար հասանելի ծրագրեր ներբեռնել եւ ցուցումները կատարելով պաշտպանել, եկեք հերթականությամբ, ես պետք է ցիտեմ, Մերի Ներսիսյանի խոսքերն եմ ցիտում, հրաշալի խորհուրդ է տալիս, անկեղծ ասած չի ասում թե կոնկրետ ինչ ծրագրից օգտվել, բայց հիմա կկարդամ, կտեսնեք ինչ հրաշալի խոսքեր է ասում։ Գիտեք, ես պարզապես խորհուրդ կտամ ոչ թե հսկել, արգելել, հետևել, այլ ծնված օրից երեխայի հետ այնպիսի հարաբերություններ կառուցել, որ վստահի քեզ։ Երբ երեխան վստահում է քեզ ու կա փոխադարձ հարգանք եւ ըմբռնում, ինքնստինքյան նաեւ հարցը կարգավորվում է։ Դու պարզապես իմանում ես, ինչ նպատակի է ծառայեցնում երեխա համացանցը եւ ինչպես է այն օգտագործում։ Լավագույն օրինակ է նաեւ ծնողը, եթե երեխան նկատում է, որ համացանցը ծնողն օգտագործում է միայն սոցիալական ցայցերից օգտվելու համար, նա պետք է անպայման հետևի ծնողի օրինակին։ Այնինչ համացանցն այսօր հասկայական հնարավորություն է տալիս ինքնակրթվելու եւ անգամ մասնագիտություն ձեռք բերելու համար, երեխային ուղղորդել է պետք։ Keyword-ը այստեղ երեխային ուղղորդել է պետք, ծնողը նրա համար, ինչպես ասում ենք, այս պահին ուղղորդիչ է հանդիսանալու։ Դավիթի խոսքն է երևի ձեր թվությամբ կցիտեմ, կփորձեմ մի քիչ ավելի կարճ։ Երեխաների տեղեկատվական միջավայրի անվտանգությունն ապահովելու առաջնահերթ քայլերը պետք է ծնողները կատարեն։ Ես դա անվանում եմ տեղեկատվական հիգիենա։ Իդեալական, ինչպես նաև նախ եւ առաջ համակարգիչներում սմարթֆոններում անհրաժեշտ է տեղադրել հակավիրուս, որը կպաշտպանի դրանք տարբեր տեսակի վարակներից եւ վնասակար ծրագրերից։ Մենք տանը օգտագործում ենք ավիրա, սակայն մյուս ծրագրերը վատը չեն։ Մենք ասացինք, որ Կասպերսկին է Հայաստանում լայնածավալ գործունեություն ծավալում, դուք կարող եք նաև Կասպերսկի անտիվիրուսներից օգտվել։ Հաջորդը Family Control տեսակի ծրագիրն է, որին մենք անդրադարձանք, եւ ամենակարևորը բացատրական աշխատանք, հայրական, մայրական խորհուրդ։ Կոնկրետ օրինակով ցույց եմ տալիս երեխաներից, թե ինչպեսի սպառնալիքներ կան համացանցում եւ ինչպես կարելի է խուսափել ոչ ցանկալի շփումներից։ Դա տեղեկատվական հիգիենայի շատ կարևոր մասն է, առանց որի միջջանքերը անիմաստ են։ Եվ երևի ասենք, թե որ կայքից կարելի է ներբեռնել ծրագրերը։ Սամվել Մարտիրոսյանը մեզ առաջարկում է բանման AM կայքում, Սամվելը շատ հումորի զգացումը վերնաստիճանի է, երեխաներին համացանցում պաշտպանելու ամենահեշտ ձևերը։ Search եք տալիս child bar-ը կամ children bar-ը եւ անմիջապես կկարողանաք կարդալ այդ հոդվածը, ինչպես նաեւ անձնական կիբերանվտանգության հիմունքներ գիրքն է առաջարկում կարդալ, փոքր գիրք է, որտեղ ներկայացված են կիբերանվտանգության այն հիմունքները, որոնք թույլ կտան համակարգչային օգտատերերին հնարավորինս խուսափել վիրտուալ ոլորտում արդեն սովորական դարձած հարցակումներից եւ այլ վտանգներից։ Շատ շնորհակալություն, սա շատ բավական ծավալուն թեմա է եւ կարելի է շատ երկար առնել, բայց հաշվի առնելով, որ եթե դա ժամանակը մեզ այդ հնարավորությունը չի տալիս, շատ շնորհակալ եմ, Մարգարիտա։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք կրկին խոսենք երեխաների մասին 8-ամյա ալիքի ծննդյան օրը անակնկալ կրթության ազգային ինստիտուտի կողմից նրա տեսողական խնդիրները այլևս չեն խանգարի, որպեսզի նա կրթություն ստանա։ Անհրաժեշտ նյութեր նաեւ համապատասխան մասնագետի օգնություն։ Վաչե Մատինյանն է ուսումնասիրել օրվա հրաշքը։ Համակարգիչ, ձայնագրիչ, բրայլյան համակարգի տպագրող սարք եւ այլ առանձնահատուկ պարագաներ։ Տեսողական խնդիրներ ունեցող ալիքը ծննդյան օրը կրթության ազգային ինստիտուտի կողմից ստացավ համապատասխան սարքավորումներ իր ուսումը բարձր մակարդակով շարունակելու համար։ Երբ որ բացատրումա կդնենք իր սեղանին, կմիացնենք կձայնագրվի դասը,
դու այդ բացատրությունը կունենաս, երբ որ տանը կմոռանաս, ասեն կարա քո դասընկերները ինչ որ գրչով գրում են, չէ՞, ինքը ինչա բացատրում։ Դու կունենաս ձայնագրած քո դասը, տանը կուզենես, կմիացնես, նորից կլսես։ 2017 թվականի սեպտեմբերից Լոռու մարզում սկսվելու է համընդհանուր նեղարական կրթության ծրագրի իրականացումը։ Դրա համար մարզի 162 դպրոցի ուսուցչական կազմը արդեն վերապատրաստվել է։ Վանաձորի 600 դպրոցում ներկայումս նեղարական ուսում է ստանում 36 աշակերտ։ Ալիքը սիրում է սովորել և ամեն ինչ անում է դրա համար։ Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բաշյանը բարերարների միջոցով Ալիքին հանձնեց բոլոր անհրաժեշտ պարագաները։ Համակարգչի հիմտությունները Ալիքին կծանոթացնի Արմինեն, ով նույնպես տեսողական խնդիրներ ունի, սակայն իր աշխատասիրությամբ ավարտել է 3 համալսան, որոնցից 2-ը արտասահմանում։ Նա Ալիքի հետ կաշխատի մինչև շաբաթվա ավարտը։ Սա պարզապես սկիզբն է, ճանապարհն է, օրինակն է, մոդել է, որ մի երեխայի մենք փորձում ենք տալ այն ամեն ինչի, ինչ որ ինքը կարիք ունի, ինչի կարիք ինքը ունի, որպեսզի ինքը կարողանա սովորել դպրոցում, ընդգրկվել դպրոցում, ներառվել դպրոցում, չգիտեմ, վաղը մյուս օր վազվզել դպրոցում իր ձեռնափայտով, սովորել համակարգչով, բրայլյանով և բոլոր հասանելի միջոցներով։ Համընդհանուր նեղարական կրթության ճանապարհին սա մեծ քայլ է, նշում է Անահիտ Բաշյանը։ Վերջինիս խոսքով նման համակարգի անցումը մեծ խնդիրների հաղթահարում է պահանջում, դրանցից առաջնայինը դպրոցների հարմարավետությունն ու տեխնիկապես վերազինվածությունն է։ Պիտի կրթությունը հարմարվի, պայմանները պիտի հարմարեցվի երեխային, պիտի երեխան ինքը կոմֆորտը զգա, դա այդ հարմարությունը պիտի զգա, պիտի հարմարեցվի չափորոշիչը, ծրագիրը, դասագիրքը, տնայինը, ամեն ինչ պիտի հարմարեցվի երեխայի առանձնահատուկ կարիքին։ Կա եւս մեկ խնդիր՝ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների ուսման ընթացքը լիարժեք ապահովելու համար համացանցում չկան տարական դասարանների դասագրքերը էլեկտրոնային տարբերակով։ 8-րդ դասարանի կար ինչ որ նկատել ենք, գտել ենք, կամ 3-րդ դասարանի այո չկար, 5-րդից քիչ կար։ Իմ կարծիքով այդ բոլոր դասագրքերը պիտի լինեն իսկապես էլեկտրոնային, ինտերնետային կայքերում, որպեսզի երեխան, ծնողը, ուսուցիչը կարողանա դա ներբեռնել, դնել երեխայի համակարգչի մեջ և երեխան կարողանա սովորել։ Ամենաառաջին ձեռքբերումը դա տետրերն են, ինչը կնպաստի ավելի արագ կարողանա մտապահել երեխան և ավելի կհեշտացնի ընթերցանության գործընթացը և իհարկե գրամեքենան, ինչը թույլ կտա ավելի արագ գրել։ Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրենի խոսքով այս համակարգի խնդիրները շատ են, բայց լուծելի։ Դրա համար պետք է օգտագործել բոլոր հնարավորությունները, որպեսզի ապահովեն համապատասխան պայմանները ներառական կրթություն ստացող երեխաների համար։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Օրվա մշակութային հնչյունները Հովեր պետական կամերային երգչախմբի և ջազային եռյակի մասնակցությամբ լորեցի հանդիսատեսը տպավորված է, նրանց թվում էր նաև Հերմինե Յավրյանը։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության նախաձեռնությամբ Վանաձորի Էդվարդ Կզերթումյանի անվան երաժշտական դպրոցի բեմում բացառիկ համերգային ծրագրով հանդես եկան Հովեր պետական կամերային երգչախումբը, որը հայտնի է խմբերգային ներկայացումներով, վոկալ սիմֆոնիկ, օպերային, կամերային ժանրերի դասական և փորձարարական նախագծերով և Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Վահագն Հայրապետյանի ղեկավարած ջազային եռյակը։ Համերգային ծրագիրը ներառում էր երգչախմբի և ջազային տրիոյի համար Վահագն Հայրապետյանի կատարած ապարանի ժողովրդական երգերի մշակումներից, Կոմիտասի և այլ կոմպոզիտորների աշխատանքներից։ Կատարումների ընթացքում միջանկյալ հյուրերն ու հանդիսատեսը շփվում էին միմյանց հետ։ Վանաձորցի հանդիսատեսի ընդունելությունից երաժիշտները տպավորված էին։ Ընդունելությունը, որին արժանացանք առաջին իսկ րոպեներից, հրաշալի էր։ Շատ սպասված է, շատ սիրելի, հատուկ վերաբերմունք ունենք, իսկապես եմ ասում, առանց այսպես վերապահումների, շատ ուրախ ենք, որ այստեղ ենք, շատ ուրախ ենք, որ միասին պիտի վերաբերումներ ունենանք մեր ժողովրդական երգերի հետ կապված և այս համերգի շուրջ։ Վստահ եմ, որ հիմա Սոնային հետ էի ասում, որ վստահ եմ հանդիսատեսը մեզ այնքան ոգևորել, որ սա լինելու է մեր ամենալավ համերգը։
Վանաձորի ընդհանրապես ամենալավ համերգը։ Ուզում եմ ձեզ նախ Վանաձորի հանդիսատեսին շնորհակալություն հայտնել, կազմակերպիչներին այս համերգի, մեր մշակույթի նախարարությանը, որ հրաշալի Վանաձորն արկել, հրաշալի ավանդույթ պետքա դառնա սա ամեն ամիս, գոնե ամիսը մի խումբ գազեզ մոտ լավ երաժշտություն մատուցելու, որակյալ ու գրագետ ու գեղեցիկ, որտեղ ես վստահ եմ, որ մարզերի, շրջանների ժողովուրդը կարոտար, ընդհատ ինչ ասես կատարվում է, բայց այս ձևի երաժշտություն ամեն անգամ չի գալիս, շնորհակալություն ձեզ, անչափ։ Հանդիսատեսների համակրանքն ու հիացմունքն արտահայտեց ծափողություններով ու ոգևորող բացականչություններով։ Ողջունեցին նախաձեռնությունն ու ցանկություն հայտնեցին նման հռչակավոր երաժշտախմբերի հաճախ ընդունել սեփական հարկի տակ։ Սա մեծ անակնկալ էր մեր վանաձորցիների համար, ինչ առումով նախ որ հովեր երգչախումբը կարծեմ երբևիցե չի եղել Վանաձորում իր մենահամերգներով, ինչպես նաև աշխարհահռչակ Վահագն Հայրապետյանը իր ճազային կատարումներով։ Այս համատեղ կոմպոզիցիան մի հրաշք սարմանալի, և գիտեք ինչ կատարողական արվեստի մեջ ես տեսնում եմ, որ դեռևս այնքան փակ էջեր կան, որ այսօր մեր հատկապես հայերը թող ինքնագոյություն չունի, բայց բացում են հայերը։ Միջոցառման նպատակն էր դառնալ ակունքներին և նոր աճող սերնդին հաղորդ դարձնել ազգային գոհարներին։ Հյուրերը Վանաձորում հանդես էին գալիս առաջին անգամ։ Հովեր երգչախմբի գեղարվեստական ղեկավար, արվեստի վաստակավոր գործիչ Սոնա Հովանիսյանի խոսքով, իրենց մարզային շրջակայությունների հաջորդ կանգառը Բերդում է լինելու։ Ելույթ են ունենալու նաև Շամշադինում, Բյուրականում, ապա մեկնելու են Միացյալ Նահանգներ, Նյու Յորքում մասնակցելու Հայաստանի մագին ընդհամակցելու 25-ամյակի նվիրված միջոցառմանը։ Մշակույթի նախարարության համապատասխան ծրագրի շրջանակներում ամբողջ հանրապետությունում կլինեն 300-ից 400 համերգային շրջակայություններ, որոնցից 58-ը կլինեն մեր մարզում։ Ավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։Բացառիկ ֆիզիկական կարողությունների համար տարիներ առաջ հրաշաման ու կնքված Սարիբեկ Մոսինյանը դարձել է համաշխարհային ռեկորդակիր։ Նա 60 վայրկյանում հենում ձգում վարժությունը երկու ձեռքի 3 մատների վրա կատարում է 83 անգամ։ Ռեկորդի գրանցման և ծննդյան 9-րդ հոբելյանի կապակցությամբ Սարիբեկին շնորհավորելու են եկել ընկերները, հարազատներն ու երկրպագուները։ Ներկաներին նախ ողջունեցին վանաձորցի պատանի սթրիթ վորկաութերները։ Համերգային ծրագիր, թատերականացված ներկայացում, բուրըն ծափողություններ ու շնորհավորանքներ, դրան զուգահեռ հնչեցին նաև մաղթանքներ։ Հրաշամանուկին մաղթեցին ավելի զարգացնել տաղանդներն ու կարողությունները և ազգն ու ընտանիքը ճանաչելի դարձնել տարբեր մրցաշարերում։ Մեր ազգի մասին դեռ պիտի շարունակեն խոսել այսպիսի հրաշամանուկների միջոցով։ Թող Աստված պահի օրհնության և խաղաղության մեջ պահի մանկանը և ավելի մեծ տարիքում մեծ սպորտային հաջողություններ, որպիսի ինչպես նշվեց 90-ամյակի առիթով կարողանանք հավաքվել նորանոր պատվոգիրերի և նորանոր ռեկորդների մասին կարողանանք խոսել։ Դե իսկ նվերների շարքում պատվոգրեր ու դիպլոմներ էին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի, Հայաստանի Հանրապետության դյուտազնագրքի անձնակազմի, պատանի երկրապահների միավորման ու կարատեի ֆեդերացիայի կողմից։ Հատկանշական է, որ Սարիբեկը անկախության ձեռքբերումից ի վեր Հայաստանի միակ համաշխարհային ռեկորդագիրն է մանկահասակների շրջանում։ Ընդհանուր ֆեդերացիաների անունից և Հայաստանի այգիքենդո կարատեի ֆեդերացիայի անունից պարգևատրել մարզիկի պատվավոր անդամի կոչման
Եվ նշեմ, որ մեր պատվավոր անդամները երբեք չեն եղել մանկահասակ, եղել են միշտ հասուն և տարբեր ասպարեզներ ներկայացնող մարդիկ։ Ընտանիքի հոր խոսքով մյուս երեք տղաները ևս փայլում են ֆիզիկական տվյալներով, սակայն ռեկորդներ հիմա չեն ամրագրում, դեռ պետք է մի քիչ մեծանան։ Առայժմ կվայել են ընտանիքի ավագ որդու հաջողությունները։ Ռեկորդների ասպարեզում ամենաբարձր գագաթնակետը արտանագիտ ակոչվում է համաշխարհային ռեկորդը, և որին հասել ենք, և դրան հասնելուց հետո միայն թե երևի մնացել էր այս միջոցառումը կազմակերպել և շնորհակալություն Արկադի Համբարձումյանին, ով իր պատրաստվողը հրապարակեց մեր փոխիկի կատարածը արժանապատվեց գնահատելու տարբերակցությունից։ Հայաստանի յոթակի և համաշխարհային ռեկորդակիր Սարիբեկը հիմա երազում է ձյուդոյից օլիմպիական չեմպիոնության մասին, իսկ մինչ այդ խոստանում է նոր անակնկալներ։ 8 նոր ռեկորդներով կզարմացնեմ իմ երկրագունին։ Հերմինե Յավրյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյան Ներանցեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։Բարևձեզ, եղանակի տեսության աջակիցն է Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այսօր եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 22-ին 24-ից 26-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 23-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում է թույլ ձյուն։ Քամին հյուսիս արևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 23-ից 25-ը կբարձրանա 10-ից 15 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ սպասվում է արևային եղանակ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 10 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը կնվազի 1-ից 2 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Արևային եղանակ է կանխատեսվում։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ, սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 7 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ կդիտվի։ Երևանում փետրվարի 22-ին 24-ից 26-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 23-ի գիշերը և առավոտյան ժամերին սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կդիտվի 13 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտքար վաճառ հատվածի 27-ից 33-րդ կիլոմետրը, M2 ավտոճանապարհի Գորիս-Կապանսիսյան հատվածում եւ Տիգրանաշենի ոլորաններում տեղտեղ առկա է Մերկասառույց, Արարատի մարզում առկա է Մարախուղ, Ստեփան Ծմինդալ-Արս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում, իսկ կցորթիչով բեռնադարների համար սահմանափակումներով։ Եղանակի մասին այսօր այսքան, ժպտացեք հաճախ, ցտեսություն։